Zsordján! Incsek megkozum! Megkozum meg Mihály aztán! Vortek! Tehcsúni! Brnucsúna! Vortek tehcsúni cajrehegucsúna! Cajrehegatánucsúna korrupcián! Kehcika! Oligarchián! Jerez! Երեք, ես հայտարություն արեցի, թե Հայաստանում այլևս չկան օլիգարխներ։ Եվ իմ այս հայտարությունից հետո եղան մեկնաբանություններ, որոնք ինչ-որ կասկածելի գործարքներ էին փնտրում իմ այս հայտարության ետևում։ Քանի որ կարիքը կա, ես ուզում եմ, որ մենք բոլորս արձանագրենք, թե ինչի մասին է խոսքը։ Գիտեք, այսքան տարի Հայաստանում օլիգարխ եւ օլիգարխիա բառը ամենապոպուլյար բառերից է, չէ՞, ամենաշատ օգտագործված։ Բայց ինչ է նշանակում օլիգարխիա։ Ինչ է նշանակում օլիգարխ։ Օլիգարխիա նշանակում է քչերի իշխանություն, օլիգարխ նշանակում է քչերի իշխանության ներկայացուցիչ։ Եվ ասելով, որ Հայաստանում չկա օլիգարխիա եւ չկան օլիգարխներ, ես ասում եմ, որ Հայաստանում քչերի իշխանությունը այլևս տապալված է եւ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է շատերի, այսինքն ժողովրդի, այսինքն ձեր իշխանությունը։ Դա չի նշանակում, թե մարդիկ, ովքեր նախկինում օլիգարխ են եղել կամ օլիգարխ են կոչվել, նրանք դադարել են գոյություն ունենալուց կավլիցի, բայց նրանց կարգավիճակն է դադարել գոյություն ունենալուց, որովհետև Հայաստանում չի կարող լինել մարդ, չի կարող լինել անհատ, որ մտածի, թե ինքը ուժեղ է ժողովրդից, որ մտածի, թե իր իշխանությունը ավելի ուժեղ է ժողովրդի իշխանությունից, պետական իշխանությունից։ Այս է պատճառը, որ ես ասում եմ եւ կրկնում եմ, Հայաստանում չկա օլիգարխիա, քչերի իշխանություն, Հայաստանում հաստատված է շատերի եւ ժողովրդի իշխանություն, այսինքն եւ ձեր խնդիրը առաջիկա կիրակի օրը շատ պարզ է, շատ հստակ գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել ձեր շատերի, շատերի իշխանությանը, եւ դրա համար անհրաժեշտ է քվեարկել Նարեկ Բաբայանի օգտին, Նարեկ Բաբայանի օգտին։ Ժորժան, ուրեմն երբ 2017 թվականին ես առաջադրվել էի Երևանի քաղաքապետի թեկնածու, եղան մարդիկ, ովքեր ասում էին, թե ասում էին, դու երևանցի չես, ո՞նց ես Երևանի քաղաքապետի թեկնածու առաջադրվում։ Ես սրա հետ կապված մի քանի շերտանի բացատրություն ունեմ, որովհետև ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ տեղային հայրենասիրությունը ամենավտանգավոր երևույթն է, որ մենք կարող ենք ունենալ, որովհետև ես մի անգամ ազատության հրապարակից դեռևս ընդդիմադիր տարիներին ասել եմ, որ ես իջևանցի եմ նույնքան, ինչքան երևանցի, երևանցի եմ նույնքան, ինչքան կապանցի, կապանցի եմ նույնքան, ինչքան գյումրեցի, գյումրեցի եմ նույնքան, ինչքան արարացի, արարացի եմ նույնքան, ինչքան վանաձորցի, վանաձորցի եմ ինչքան, նույնքան, ինչքան գորիսեցի։ Եվ ի վերջո
Yerevani Hastani Mayraka ki paragayum Namam banasela Ugaki Anmatutune Yev anhetetutun Dukidek Vor ait teman Kırkin porçumen barçasnel Ayn kapaktutam Şaharkumen Te inchu Syuniki noranishanak marspeta Syunechi che Նախտան նախադեպ երևույթ չէ։ Նախկինում էլ այդպիսի դեպքեր մենք ունեցել ենք։ Եվ եթե մենք ընդունում ենք, որ Երևանի քաղաքապետը կարող է լինել ոչ Երևանում ծնված, նույնը կարող ենք ասել Սյունիքի համար, որովհետև Սյունիքը կներեք, եթե ոչ ավելի նույնքան կարևոր է, ինչքան Երևանը, որտեվ այսօր ասցի, որ եթե Երևանը Հայաստանի գլուխն է, Սյունիքը Հայաստանի ողնաշարն է, Սյունիքը Հայաստանի ողնաշարն է, Սյունիքը